Ուրեմն առավոտյան ժամը 12-ի մոտ երկներ։ Մեր սա սա մեր օբեկտն է, մեր տարածքն է, ունենք երկու հատ սեփականության վկայական։ Տնօրենը ես եմ, տերը ես եմ օբեկտի։ Ուրեմն գալիս են սկզբից միլիցիոները, հետո կարմիր բերետավորները, չափագրողը գալիս է, որ չափագրի, հանձնեն մի ոմն ամերիկացու, այս մեր տարածքը ամերիկացու անունը չկա։ Չկա ամերիկացին, ընդհանրապես գոյություն չունի։ Ուղղակի մի հատ կարն է, Հակոբյան կար, որը այս պատմությունը 20 տարի է շարունակվում, 20 տարի։ Դատավոր, վերաքնիչ դատարանի դատավոր կարն է Հակոբյանը, կեղծ բոլոր կեղծիքներով իր գործը արեց, հասավ իր նպատակին։ Ես խնդրում եմ, թող իրանք բերեն մի հատ առանց սերոքսի փաստաթուղթ, երկու ձեռքս բարձրացնեմ, ասեմ, տարեք ձերն է, ոչ մի բան։ Ու այս ժողովուրդը հավաքվել են, այդ չափագրողն եկել է, որ չափագրի, կադաստրը իրանց արդեն նոր գրքույկ տան։ Այդ ժամանակ իմ թորնիկս, տղաս ընդեղ կանգնած, մի հատ էլ մեր ծանոթներից մեկին, որ այդ ժամանակ չափագրողի ձեռքից թուղթը փախցրեց, այդ ժամանակ արդեն կարմիր բերետավորները ոտքը դրեցին երեխի կոկորտին, այն մյուս 10 հոգի, 20 հոգի մեկին, 20 հոգի այն մյուսին օլորելով, հիմա թող դատական բժիշկ մի հատ գնա, եթե կա դատական բժիշկ գնա, մենք էլ ենք ասել, թող գնա տենա իրանց վիճակը, ինչ վիճակա։ Անխեղճներ, այն մեկի աչքը մեր բարեկամներից էր, մի աչկանի, 20-30 հոգով, որը գլխին, ջանդամն եմ ես, այն երեխեքին ինչ արեցին, որը որ, մարտի մեկի է ցույցերի մասնակցած երեխեն այդ աչքը վնասվածքին, իմ երկու թորնիկը պատերազմի մասնակից են եղել, առաջնագիծ էին տարել, որ այսօրվա օրով սենց անեին, տանեին քցին, ասում եմ ու կասեմ, կարմիր բերետավորները սաղ կյանքում, սաղ բերետավորները կարմիր չեմ ասում, սաղ սևույի, սպիտակ կլնի, ինչ կլնի, թաղվածները, ինչ իրավում կովետերը խեքին սպանելով տարան, որոնքի համաձայն, մի օր թող գնան, Նիկոլի երեխինը տես տանեն, հիմա թող Նիկոլը տենա իր սևովին քարորիայի պատերազմին մասնակցած, այս գրողի պատերազմին մասնակցած, չգիտեմ ինչերին մասնակցած երեխեքին, ինչի համար այդ ձևը պտի տանեն, թող բռնեին, տելի տանեին, դեմ չեմ, թող տանեին, անշնորհքություններ արե, թուղթը ճղել էր, թող տանեին, ստեղ է կանգնել են, դռներն են ջարդում, այս երկրում ենք ապրում, թողենք ուր գնանք, մարդիկ են կանչում, պատերազմաբանում 10 հլ միապես քանի հոգի բարի գործություն արե բերը լցել է օբեկտս։ 96 թվականից մի մասը 17 քառակուսի մետր ընդհանուր գույքով ճանաչվել է Էմա Թելոյանի անվամբ, վկայականը ստացել են, հետագայում առնում են առաջի հարգը, երկու վկայական ունեն սեփական։ 2000 թվականի գալիս է մեկը, լիազորակի գիրաբերում Ամերիկայից, ասում մեր բարեկամին, նա այս ինչ-որ մի մասը, երկրորդ հարգի արդեն, մեկ էլ դատավոր ալնում հետը, վերաքննիչ, ասում են, ես մեր բարեկամինն է, դուք իրավունք չունեիք առնել, այս մարդիկ ասում են, որ մենք առել ենք էդի, գնացել ենք կադաստր, գնացել ենք նոտար, այս աղթղթերը նայել են, չէ, առել ենք, այն մեկն էլ նվեր են տվել, մեր գործարքը օրինական է, ինչ է կուզը, բա չէ, իրավունք չունեին ձեզի վաճառել, մենք ենք եղել, ես ինձ որդվիս տես սեփականատեր, մի խոսքով գալիս են, տուպիկներ են դնում այս մարդկանց, ասում են, ձեր գույքը չի, իրանք էլ երկու վկայական ձեռ, ասում են, թողեք գնացեք, քանի որ դատավորը ալնում, դիմում են դատարան, այս երկու վկայականներն էլ անվավեր են ճանաչում, օրինական գրանցված վկայական, վկայականների մի մասը որոշում են շինությունների մի մասը քանդել, որ միջև հիմա չի լինում քանդել, 2006 թվից հետո, մնացածը որոշում են տալ այդ Ամերիկայի քաղաքացուն, ովքեր եկել են այդ կտակով, որը իբր սեփականատերն է, մի ինչ օրս չի երևում, ոչ այդ մարդը կա, ոչ բան, ինչ որ Ամերիկայից լիազորագրեր է գալի, այդ թղթի հիման վրա սա մեխանիզմը տանում են, գործակները տանում են, չկա այդպես մարդ, 20 տարի ապրել են, չկա, գործունեություն են ծավալել, հիմա նայ,
El mi văcaiacană, vor din un mendataran. Întâmena etel cu văcaiacanic, Emma Teleon intovment, asne iot caracusi, orina ca și inuțiun aranț hoghi, hognel anva veren ce ana ce, vor iperzezi hoghi naveren. Nachin sepacanater. Et hognel vor nevera stanum nachin sepacanateriz, vor ce ana ce menet nachin ia anovel, granțul menel este americațian. Așa că este apoi în sunul de garsele, în jamana cu aras vecirnez. Mi ce vima asta se genum. Mi hinga cam că era cam gorza harus fet. America ce anu, mechele data vori amus nu anu. Mătele data rani, în cazul în care oațele data anu feriați nil harusman. Am cam harusman voroșumnere, că era cam gorzi voroșumnere. Carmen vere, este pe drucea ca aranzin hatvaț, ordimele în data ran, ca data anii archelam. Bați arcadii n-aș mai etmes oșmi bani. Echele în sorcea, sorcea apă, irans, țerov ca de rata archele, bați mi comițele, echele în orice apă grâme în zumane. Să chine în an. Din gorzo cu ținere, orina canci, mod că s-a întari heto. Irans, e sor mi-a dvoroșum, îmi bere, hens e soro, bere mi-a dvoroșum, tali să asumăm, e sor ce apă grâme în cano. Asumăm, le-a jamana, gone, ce-i tali, Borușumul e bogocarcin. Liu, ți-am încă să-ți vorușum, aia asta mi-e ca e bogocarcin, ma ce jam chit. Ce bere, hei, sunt talisa, nu-i barcani, tarsu, nu-i barcani, mătele gorzo cu tsunami.